չունի։ Ինչ եք մտածում այս մասին։ Դե ես նոր ասեցի, հիմա Զարուհի Պոստանջյանի հայտարարությունները դժվար է մեկնաբանել։ Ով կարա ռիսկ անի Զարուհի Պոստանջյանի հայտարարությունները մեկնաբանի, սա այ անշնորհակալ գործ է, դրա համար թողնենք դա Զարուհի Պոստանջյանին, որտեղ կարող է նա վաղը էլ ուրիշ հայտարարություններ անի, հետքերով գնալ ուղղակի անհնար է։ Սակայն ըստ ձեզ հայտարարել, որ 800 հեկտարը մեզ համար ոչ մի ռազմավարական կամ մարտավարական նշանակություն չունի, ինքնին վտանգավոր հայտարարություն չէ։ Ես բացատրեցի, որ խոսքը գնում է շփման գծի մասին եւ ինչ որ ֆիքսված փոփոխությունների մասին այսօր խոսել վերջնական անիմաստ է, որտեղ ասում եմ, սա պրոցես է, պատերազմը չի ավարտվել։ Պատերազմը չի ավարտվել, վաղ նույն այդ շփման գիծը կարող է տեղաշարժվել։ Նախագահի հայտարարության իմաստը է, որ մենք հիմա ջուր չլցնենք նույն Ադրբեջանի ջրաղացին, թե իբրթե իրենք եկել են ստատուս կվո են փոխել, շփման նոր գիծ են առաջացրել, սրա մասին է խոսքը։ Այսինքն մենք մինչև հիմա այլ տարածքներ նույնպես վերցրել ենք մեր հսկողության տակ, առանց դրա մասին հայտարարելու։ Հիմա ես չեմ ուզում կոնկրետ հատվածներն ասել, բայց ասում եմ այն, ինչ որ իրականություն է եւ պաշտոնական կարող եք նաեւ ստուգել, բայց սա հրապարակելու բան չի։ Այ, նու չհրապարակել ոնց եղավ։ Եվ այլն, այսինքն չէ դուք ասեք, ես իվա դրա մասին չեմ ուզում խոսել, բայց այդպես որ դնենք թվաբանություն անենք, բոլորովին այլ թվեր կարող ենք ստանալ։ Այլ հարցեր։